Բարի օր, աղջիկներ ջան։ Տեսեք, պատվերներիս մի մասը արդեն ինձ մոտ է։ Տեսեք, ինչքան լավ բաներ եմ պատվիրել։ Հիմա սկսեմ խոսել սրանց մասին։ Սկզբից կխոսեմ նորույթներից։ Կազի հեղուկը։ Սա նորույթ է, 30-119 արտիկուլը։ Առաջի անգամ եմ վերցնում, 3 հատ արդեն պատվիրել եմ։ Երեխեք, տեսեք։ Ամանի հեղուկներս, ինչպես գիտեք, սրանից էլի էի պատվիրել։ Տեսեք, արդեն երկրորդը ունեմ, որովհետև իրենք շատ լավն են հեղուկները։ Ու պլյուս դրան, երեխեք, տեսեք, բոլորը 0+ են։ Հենց որ շատ հանգիստ կարող եք ձեր բալիկների կեղտոտ ամաններն էլ լվանաք։ Արտիկուլը 396։ Սա նորույթ է, երեխեք։ Տեսեք, առաջին անգամ եմ օգտագործելու, էլի 0+, 11-830 արտիկուլը։ Սրանից ինչ գրանցվել եմ ֆիրմայում, օգտագործում եմ ու չեմ փոխի սա ուրիշի հետ։ Ընտիրա։ Նաև երեխեք, քաղցր բուրմունք ունի։ Շատ լավն է, գիշերային է, ի դեպ, շատ հավանում եմ։ 11-295։ Դեզոդորանտս ես միշտ պատվիրում եմ 48 ժամ, կարող է պահպանել, իրոքից շատ լավն է, շատ եմ հավանում, արտիկուլն է 22-43։ Ուխ, երեխեք, դուխից չհամբերեցի ու բացեցի։ Երեխեք, չեք պատկերացնի, ինչ լավ հոտ ունի։ Շատ լավն է, շատ ընտիր, երեխեք, շատ եմ հավանել հոտ։ Առաջի անգամ եմ ի դեպ օգտագործում։ 31-27 արտիկուլն է։ Երեխեք, իսկ դուք գիտեք, թե ինչ է սա։ Սա հրաշք է։ Սրանից արդեն 3 հատ օգտագործել եմ, սա չորրորդն է, 11-275։ Երեխեք, եթե շտապում եք ինչ-որ մի տեղ գնալու համար ու ձեր վերարկուն, ձեր հագուստը ճմրթված է, սրանից փչում եք ձեռքով, սիրուն, դուրանացնում, սենց անում, սենց եք անում ձեռքով, ինքը արդուկում է։ Սա դեզոդորանտ է, տեսեք, երեխեք, առաջի անգամ եմ օգտագործում, հետո կկիսվեմ ձեզ հետ, թե ինչպես է, լավն է, վատն է, 11-561, չնայած որ մեր ֆիրմայում վատ ոչ մի բան չկա, երեխեք, էլի դեզոդորանտս, սա յուրահատուկ հոտ ունի։ Փորձեք, երեխեք, չեք փոշմանի սրանից, ես էլի էի պատվիրել, էլի ներկայացրել եմ, էլի ցույց եմ տվել ձեզ, 35-16, սա հրաշք է։ Իսկ սա, երեխեք, փչում ենք տանը, շատ քաղցր հոտ ունի, շատ լավն է, 11-233։ Սրանից առաջի անգամ եմ վերցրել, ես այն մնացածներից օգտագործել եմ, սա առաջի անգամ եմ փորձում, նոր փորձարկեցի, շատ լավն էր։ Ու երեխեք, նաև իմ արևային կրեմները 30 և 20, սրանք էլ են լավը, սրա 50-ն էլ ունեմ։ Սա ձեռք լվանալու հեղուկ, վիտամին, արտիկուլները 26-68 արտիկուլ է։ Սրանց արտիկուլներն էլ ասեմ, երեխեք, չասեցի, 21-18 և 24-95։ Երեխեք, սա մասկա է, գժում եմ սրա համար, սրանից շատ ունեմ, շատ եմ օգտագործել։ Այս տեսականին վերջացել էր, մի հատ պատվիրել եմ։ Արտիկուլն է 04-63, հիմա ասեմ ինչ է անում։ Ահա, օգտագործում եք սենց, լվանում եք ձեր դեմքը, հետո մասկան դնում եք ձեր դեմքին ու էլի լվանում եք, թողնում եք 15-ից 20 րոպե, մաշկդ կսպիտակի դեմքդ, սև կետիկները կվերացնի, մի խոսքով ձեր դեմքը կլինի նորածին երեխայի դեմքի նման հարթ և փափուկ։ Բայց սրա արդյունքը տեսնելու համար պետք է ամսվա մեջ 5 անգամ այս մասկայից դնեք։ Երեխեք, դուշս էլի առաջին անգամ եմ վերցրել, չեմ փորձարկել դեռ, իմ կարծիքով լավը կլինի։ Իսկ սա, երեխեք, սա տեսեք ինչ եմ վերցրել, ինչքան լավն է, հարմար, որակով։ Երեխեք, սա էլ է լավը, շատ լավն է, Ֆաբերլիկ, Ֆաբերլիկ, ինչքան սիրուն ասում քեզ, փորձով գնանք։ Սրա մեջ կտեղադրենք մեր հագուստներից մի քանիսը, որպեսզի մեզ հետ տանենք։ Շատ լավ, նա երեխեք։ Երեխեք, ի դեպ, իրոք Ֆաբերլիկի ապրանքատեսականինները բոլորն էլ լավն են։ Այսքանը։